Take a look around me, taking pages from a magazine. Been looking for the answer ever since we were 17. You know the truth could be a weapon, divide this world of ill intentions. A new answer to the same question, how many times will you learn the same lesson? I think we gotta hold on, we just gotta hold on. And on and on and on. 'Cause we're gonna be legends, gonna get their attention. What we're doing here ain't just scary, it's about to be legendary. Yeah, we're gonna be legends, gonna teach them a lesson. We got this feeling in our souls we carry, it's about to be legendary. This is what we came for, and we couldn't want it anymore. We could never turn back now, got to leave it all on the floor. Been dreaming of the payoff, through the struggles and the trade-offs. Fighting tooth and nail on the way up, tell them the truth but they think it's just made up. I think they got it all wrong, but we just gotta hold on. And on and on and on. 'Cause we're gonna be it's about to be legendary. Yeah, we're gonna be legends, gonna teach them a lesson. Got this feeling in our souls we carry, it's about to be legendary. It's about to be legendary. Oh, legend, legend. Lord, I come with newfound faith. I will trust every word you say. All my fears I'm laying down at your feet. I will trust in your grace that cannot be earned. Walk through the fire and not be burned. All my doubts have lost their sound to your voice. You are who you are. The God
Արդնյալ ներ մեր Իսուս Քրիստոս, ամեն, հայր մեր, որ էր գինսը Սուրբ Եղիցի անուխով, եկ ես ձե արքայություն քո Եղիցին կամ քո որպես էր գինս և էր գրի, ըսաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես իր մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկիաս մեզի չարե, զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն։ Եվ ևս հավիտյանս ներաղաչեց ցուկ ընկալկեց սոյևողոր միան, օրդնյա Քրիստոս աստված մեր, հոգևոր օրհնությամբս մատանի զայ սարսանյաց։ Զիվորս գեցինս ա, մի իշխեսը մեր ձնացոսա չարաղան դիված կամ կախարդած, այլ ամրացյալ զորությամբ Սուրբ խաչիկով պրկեցին ամենայն որոգայթից սատանայի, և կեզ վայել է փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և ավիտյան սավիդերից, ամեն, հեսա անվերսուր հարսի մատանի և դիր ձախ ձարկի մատանի։ Հարս վերսուր պեսայի մատանի և դիր ձախ ձարկի մատանի։ Աջ ձերկը տուն հարսի, աջով պարի տեսարի ու մանդակիս։ Արյալը ձերը և այի տվիալի հաչն ադամա և ասե ադամ։ Այս այժը ոսկրով սիրածի մոտ և մարմինի մարմոյում։ Սա կոչեստիկին զի հարնե յուրմե ադամ։ Տեսեք որդիներ, աստվածային հրամանավում և կանոնիվ Սուրբ Հայրապետացում, եկել եք Իսուրբ եկելեցից պսակին օրինոք Իսուրբ ամուսում։ Աստվածս ձեզ միավան սիրող պայեսց է, իխոր ծերություն ասուստ է և անդարան պսակին արդեն ասուստ է։ Ապա տեսեք, որ աշխարից վրան պես-պես փորձություններ կա, թե իվանդություն, եթե աղքատություն և թե այլ ինչ նորություն։ Աստվածս ձեզ ամենեին փորձութենը հեղի պայեսց է, բայց Աստծո հրաման այս է, որ դուք երկօքյանը միջև իմ մահ, միմյանց օգնություն պարտք անել։ Որդյակին տեսա, միջև իմա, տերես այսօր յորդին, որ կինը պետք է լինի։ Տերեմ։ Որդյակին տեսա, միջև իմա, տերես այսօր յորդին, որ կինը պետք է լինի։ Որդյակին տեսա, միջև իմա,
տերես այսօր 7-րդ կինը պետք է լինի։ Եվ դու դուստր իմ հարս, մինչև հիմա հնազանդ ես այս երիտասարդին, որ ամուսինը պետք է լինի։ Դուստր իմ հարս, մինչև հիմա հնազանդ ես այս երիտասարդին, որ ամուսինը պետք է լինի։ Դուստր իմ հարս, մինչև հիմա հնազանդ ես այս երիտասարդին, որ ամուսինը պետք է լինի։ Այս խոսքերին վկայ է Աստված, որ աներևույթապես ի վերա Սուրբ Սեղանույս բազմյան է։ Այլև մեր պահապան հրեշտակն է, այս Սուրբ եկեղեցին, Սուրբ խաչի և Սուրբ ավետարանը, քահանայիս դասն է, ժողովրդեր բազմությունը, վկայն է ձեր այս խոստումը։ Երկուսով միասին ասեք, այո, թող լինի։ Այո, թող լինի։ Աստված ունեցածա այս օքա միս ասանեցին, օգնեց սեսոցա Աստված ի վաղորդել է, մինչև ի Աջեցեք և բազմացալուք և լծեք զերկիր և տիրեցեք դմա։
Դու Տեր, որ մեծերը սարսանից նիկաննը գայլացվոց, և աստվածային սկանչելով ես ջուրն ինգինի փոխելով ծանուցերը շեկերտած կոծ աստվածային կոծ պարս, և կարոզեցար աստված և հրկիչ ազգի մարդկան։ Ոչ եթե խոտորեցեր զամուսնություն, այլ քահանայապետաբար, օրհնեցեր և հաստատեցեր Աստծո բանի մտքով, եթե զոր աստված զուգյած, մարդ մի մեկ տեսցեր, արդ որպես օրհնեցեր զամուսնություն, նախահարցն ևս նախամարցն, նույնպես և օրհնյա ըսպսակը զայս համուսնություն ծառայից կոծ, Արմենի և Անաստասիայի։ Աննարատ պահելովը սոսա, հոգևոր սիրով միաբանության վիկյանս այսոսը, որպեսի մի հայսը մետ է կոչեցին երկու, զիտուս ժամանեցուսերը զոսահովություն կախսութի անգով, և եդիրի գրում սոսա պսակ կարը պատվականը։ Սակիս իդխոտ սոցա և օրհնեմ սոսա նշանավ Սուրբ խաչինքով։ Նա էյադ էր կաղթությանքովի սոսա և առակյաս հեշտատ խաղթությանքով, որ հեկյալ պայց է սոսա Սուրբս և անարատ, մի աշունչս և մի ախորութս։ Եվ ևս խաղաղությանց Տեր աղաչեցուր ընկալք եցույ, որ միա Տեր աստված մեր, որ զամենեն ինչ իմաստության առարել և աստատեցերս տիեզերս և զարդարեցերս արսանիցնի կաննը գազյացվոց, ինքնին Եվ մենք ամենային ժամկու աստուկը սպարգևացքոց, կեզ հանցով զորնություն և սպարս, հոր և որձվոյ ու սրպով, այժմ և միշտ և ավիդյան սանդում։ Սամեն օրնություն, գողություն և պարդ, հոր և որձվոյ ու սրպով, այժմ և միշտ և ավիդյան սավիդենի։ Սամեն Սուրբ խաչիվը սաղաչեց ցուգստեր, զիսովավ վրկես ես մեզի մեղած, և կեցուցեն շնորի ողորմության հյուրով, ամենակալ Տեր աստված մեր կեցուե ողորմիա, Տեր ողորմիա, Տեր ողորմիա, Տեր ողորմիա, պահպանիչ և հույս ավատացնոց, Քրիստոս աստված մեր, պահյա, պահպանյա և ողորմիա, աս նորապսակ ամորս, Արմեն ծառայդքով, Անաստասիա աղախինոտքով, աս խաչեղ պայսոց, աս ազամեր Եվս հավատացյալ շողովութս, ընդովանյան սուրդ և պատվանան հաչին էր կոմի խաղամանք։ Հերկյա, ազատյա, հերվելի եվ անել ու ուչին ամանց։ Ար ժանավորի ագողովության պարավորել ասկերս, ընդհորդության սրկողովություն, Եկ ես ձյարկայի կյուրկով, երիցին կաղմքով, որպես է թունս երերի, ասացն է հանախասով, ուր մեր ասով, և թող մեզ պարտիսն է, որպես և մեկ որջներով պատապարած, և մի տանի ես մեզ իպորդություն այդրկյան և իշարդ, Եվ Տերը մեր Հիսուս Քրիստոս երեցին ձեզ ու կարովոսի ասեր, ամեն։ Շնորավորում եմ ձեզ սերին նորապսակս, ու կայժը մանուսում եմ կարին երկին։ Աստված ձեզ միավուզեց և ձեր ուրություն ու անխաղ
ձեր համատեղության հետողություն, ձեր երկուսին երջանցություն, և ձեր երկյանք ստերծեք ձևավորեք մի հիստորիայի դեղոց կրտանում, նրանց վերազգայի և ուղոր աշխատեք։ Նաև թող Աստված ձեզ զավակներ պարգևի, որ Աստծուն ուղիքեն համատեղ։ Շնորհավորում եմ ձեզ մարդում ամենայն բարի և երջանցություն։ Շնորհավորում եմ սիրելի ծնողներ, կարող քաղաքի ներկաների առաջնորդներ, Աստված օրհնի ձեզ, որովի տաշնորհությունի, դա Աստված ձեզ երկրի ծուրքի նշուկ ուղղ և երջանցություն։ Շնորհավորում եմ ձեզ սիրելի ազատ Աստծո տարուսը ձեզ եմ մաղթում, նաև իմ սիրելի դասավորին օգնել ծառայել։ Շնորհավորում եմ Աստված օրհնի ձեզ։
Поздравляем, желаем самое-самое главное. Счастья вам, долгой жизни и много детей. Самое главное. Вот смотрите, наши дети, вот внуки пошли уже. И должны продолжать. Чем больше, тем лучше. Уже доказано наукой, что у нас появляются в жизни самые-самые лучшие внуки. Наушные такие, так, везде они показали себя по уму. И покрасить. Давайте за вас. Если не покажут, заставим показать. Բարի երեկո տիկնայք եւ պարոնայք, բարի երեկո ու բարի գալուստ բոլոր բոլորիդ ու քաղաքամայր Երևան Էլբա հանդիսությունների սրա։ Այս լուսավոր ու գեղեցիկ օրվան ընթարաջ բոլորս միասին մեկ մարդու նման այսօր երգել, պարել ու ուրախանալու ենք, որպեսզի այսօրվա տոնը գեղեցիկ ու հիշարժան դառնա ոչ միայն մեր նորապսակ զույգի, այլ նաեւ հենց մեզ համար։ Յուրաքանչյուրիդ մեկ առ մեկ մաղթում ենք բարի ժամանց, հաճելի օր եւ իհարկե ձեր բոլորի թույլտվությամբ եւ ծափերի ուղեկցությամբ մեր գեղեցիկ հարսանեկան երեկոն հայտարարում ենք բացված։ Տիկնայք եւ պարոնայք, ձեր բոլորի թույլտվությամբ սրա կհրավիրեմ մեր երեկոյի գլխավորների, նրանք, ովքեր այսօր իրենց ներկայությամբ են զարդարելու մեզ բոլորիս և այսօրվա երեկոն իհարկե։ Ձեր բոլորի թույլտվությամբ, բարձր ծափերի ուղեկցությամբ մեզ մոտ սրա կհրավիրենք մեր երեկոյի սուրբ վկաներին ու ներկաներին, մեր քավորին ու քավոր տիկնոջը, բարձր ծափահարություններով դիմավորեք Դանիել և Հերիքնազ Դանիելյաններին։ Բարի երեկո, բարի գալուստ, հարգարժանքավոր սիրելի քաղաքին, մեր շնորհավորանքներն ու բարեմաղթանքները ձեզ այս գեղեցիկ օրվա առաջ, մենք հիմա կանցնենք առաջ ու մեզ մոտ սրա կհրավիրենք մեր նորապսակ զույգի շատ սիրելի թանկ ու բարի ծնողներին, երակի բարձր ծափերով դիմավորեք Անաստասիա Բորիսովնա, Ռաֆայել և Անահիտ Դանիելյաններ։
Наши дорогие и уважаемые родители, приветствуем вас всех тоже и пожелаем всего хорошего в этот день и в вашем жизни вообще-то. Наши поздравления вашим дам. Մենք հիմա կանցնենք առաջ եւ մեզ սիրով մեզ մոտ հիմա կհրավիրենք մեր օրվա երիտասարդներին, նրանց ովքեր այսօր իրենց ազարտով պետք է վարակեն յուրաքանչյուրին, եկեք բարձր ծափահարություններով դիմավորենք մեր հարսանքրոջն ու ազապին Նատաշա եւ Մարտուն, բարի երեկո ձեզ, ինչպես համեցեք։ Ձեզ նույնպես բարի երեկո, սիրելի երիտասարդներ, ձեզ նույնպես մեր շնորհավորանքի ու բարեմաղթանքի ջերմ խոսքեր նորվա կապակցությամբ մենք հիմա կանցնենք առաջ եւ իհարկե մեզ մոտ կհրավիրենք նրանց, ովքեր հենց իրենք են մեզ հրավիրել մասնակցելու իրենց կյանքի ամենաերջանիկ ու գեղեցիկ օրվան, բայց արդեն հոտընկած մեր նորապսակ զույգին, մեր զույգ ծաղիկներին դիմավորում ենք բարձր ծափահարություններով Անաստասիա եւ Արմեն համեցեք։ Եվ շնորհակալ եմ ձեր բոլորին ձեր բարձր ու ջերմ ծափերի համար։ Մի պահ հիմա կխնդրեմ զբաղեցնեք ձեր տեղերը, մեր նորապսակ զույգը երեկոն կմեկնարկի իր գեղեցիկ հարսանեկան վայսով, այնուհետ արդեն կլինի մնացած բոլոր բարեմաղթանքի ու շնորհավորանքի խոսքերը։ Մենք բոլորս եւս մեկ անգամ հիմա նրանց բարձր կծափահարենք եւ կհրավիրենք իրենց գեղեցիկ հարսանեկան վայսին։ I'm on my way. So hard to see that a woman like you could wait around for a man like me. Guess I'm on my way. Mighty glad you stay. Ձեզ սիրելի նորապսակներ եւ մեր ծափերի ուղեկցությամբ հիմա ձեզ բոլորին կխնդրենք զբաղեցնել ձեր տեղը։ Սիրելի հարազատներ, նախ-առաջինը բարով տեսանք, բոլորի շնորհավորում եմ ես գեղեցիկ օրվա արդիվ։ Ցանկանանք մեր Արմենիին եւ Նաստյային երջանկություն։ Ես ես բաժակով ուզում եմ խմել մեր բարի գալուստի կենացը։ Բարով տեսանք մեր Ռուսաստանից հյուրերին, շնորհավորում եմ եւ նույնը մաղթում իրենց, բարով տեսանք իրենց։ Զավազ, Զանաս, Զայետ Էդզին,
Շնորհակալ ենք ձեզ հրաժանքը, որ հիմա մի անգամ բոլորս եւս կծավալենք եւս մեկ անգամ։ Սիրելի հյուրեր, տիկնայք եւ պարոնայք, եկեք պայմանավորվենք այսպես։ Նախ խավորիս առաջարկի համաձայն լսում ենք գավաթները բաշակ բարձրացնելով, միմյանց մաղթում ենք ամենապարզն ու գեղեցիկը բարի երեկո ու բարի գալուստ ասենք մեկս մյուսից, այնուհետև արդեն սրանից սկիզբ առնեն երեկոյի ընթացքում հնչելի գնացած բոլոր բոլոր կենացներն ու բարեմաղթանքի խոսքերը բարի երեկո ու բարի գալուստ բոլոր բոլորի դիմացին։ Oh,
Որոս միասին գեղեցիկ երաժշտության ու մեր բարձրացապելու ուղեկցության մեզ մոտ են գրավիրում մեր սպասարկող անձնակազմին, ով և իր հետ կբերի մեր հայկական, ավանդական, ամեն խոտով խորոված գնացիկ։ Еще раз приветствуем вас, еще раз пожелаем хорошего дня. И сперва хотим услышать ваши пожелания в адрес друг друга, как родители, как родственники. По очереди, пожалуйста, если можно. Аргени живут. Юрякан чувствовал Риамар, Саумина Ярчани, Клорис Мекни. Мне картеры Дерчан Гуцуна, Киселек Мер, Ерку Таранерет, Иран Сартен, Амустан Селек, Кунек Торнеш. А это Жерур Трасек Мер, Армина. Ոնցոր երկար սպասված էր և հասկանում ենք, որ արդեն այն պահնա, որ պտի մեկ տարիքով մեծանալով ուզում ենք այդ թորները և շատանան և իրած երջանկություն ենք ուզում, Արմեջանը, Նաստյա, Ժելայվան, Շաստյա, Նեկարըցը մույ սոր սվայր ժիտի ձյորը, շտո գույլի շիսնի ունի, Я знаю вас, хочу подтвердить, что вы тоже вот не как по возрасту, но уже многое знаете и многое сделали для своего счастья. Я же уже сколько лет вы друг друга знаете, вы шли трудным путем и дошли до того, до сегодняшнего дня. Поэтому я поздравляю вас и желаю счастья, чтобы всегда вас видеть счастливыми глазами, чтобы у вас были дети, чтобы у меня было больше внуков и у моей матери были они. Это самое большое счастье для человека, для того, чтобы он жил. Поздравляю еще раз. Счастья вам. Самое главное. Շնորհակալություն ձեզ, նույնպես մեր մայրերի մեծ սիրով կլսենք անպայման այս սա, խնդրենք ուղղակի 1-2 գեղեցիկ խոսքով։ Իմ երեխաներին ես ցանկանում եմ ամենաառաջին առողջություն, երջանկություն և բարի բախ, թող այս օրը միշտ հիշվի բոլորիս ուղևորում։ Երեխեք ջան, ձեզ երջանկություն, թող ինձ պարգևեք առաջ երբ ինձ հանգուցում ես, նոր մի հատ թորնի, այդ է ամենաառողջավորը ինձ համար։ Вам тоже спасибо огромное, пожалуйста. Я, может быть, немножко издалека с родителей начну. Я очень благодарна Рафаэлу и Анаит за воспитание сына моего зятя дорогого Армена. И желаю нам всем здоровья, чтобы помочь им в воспитании их детей как можно
можно дольше помогать. И обращаясь к Насте, желаем счастья, чтобы все их мечты сбылись, все планы осуществились, все получилось в жизни. Здоровых, счастливых, красивых детей. И вам тоже спасибо огромное. Մենք ձեզ մամենա կարևորը կցանկանանք սրիրի ծնողներ կյանքում միայն ու միայն առողջություն, որովհետև մեզ համար որպես զավակների ամենակարևորը կյանքում դա է, որ դուք ապրեք երկար, մեր կողմից միշտ ու միշտ անպակաս, ու ամենակարևորը լինեք միայն ու միայն առողջ մինչև ձեր կյանքի վերջին օրը։ Եկեք մեր սիրելի ծնողներին խնդրենք երեքով միասին անցնեն դալիճով մեկ իրենց սիրելի կողքով, նրանք նույնպես բարեմաղթանքի ու շնորհավորանքի խոսքեր ունեն իրենց հասեին հնչեցնելու, և իհարկե այդ ամենիցից առաջ նախ մենք մեր ծավերով կդիմավորենք մեր նորապսակ ձեզ ծնողներին։ Помолимся за родителей, за всех живых и небожителей. И в час, когда станет холодать, их души свечами согреем. Помолимся за родителей, ангелов наших хранителя. Помолимся, и когда-нибудь помолятся дети за нас. Помолимся за родителей, ангелов наших хранителя. Помолимся, и когда-нибудь помолятся дети за нас. Я давно мудрее стал и старше, но не сейчас одну постиг, истину постиг. Дай вам Бог уйти минуты раньше, своих детей давно седых, нас давно седых. Вы простите мне разлуки грешно, время закрутило, занесло. Всех живых и небожителей, и в час, когда станет холодать, и души свечами согреем, помолимся за родителей, ангелов наших хранителя, помолимся, и когда-нибудь помолятся дети за нас, помолимся за родителей, за всех живых и и в час, когда станет холодать, и души свечами согреем, помолимся за родителей, ангелов наших родителя, помолимся, и когда-нибудь помолятся дети за нас, помолимся за родителей, ангелов наших родителя. Thank you.
фасе, я киноду, и сморозко, и шпесе со мной, чекине, и шпосмиро, вокину сита, грабе, и шутри, а расшитара, кесано, как слевание, если мать, все спартакане, mi voce Yes.
ինձ հետ դեր է կարմազային, որ հիմա պարն է որոս միասին բաժար բարձրաստեք մեջ երկույիս կորանդելին ու ներկանդելի համար ասրեք է մեջ հրգաժան կաբոնի ու կաբոնի մաշանր։ Սերի կաբոնի սիտի կաբոշ հետո իրեն հաջողակ ձեր գույնուներով լի, որպես կավոր և կավորգին ձեր սանիկների համար, ձեր զույցանի սանիկների համար։ Մեզանից վերականչում համար դաղտիկ չէ, որ ձեր դեր ու առակերություն անսկյակում պազապես սանուրանալի է։ Ուզրան մեծիրով բաշար բարձրասնել ձեր սարարդների հումաշ, դրանց համար ոտ երբ իրավագույն սպահել ու պահպանել ձեր բարի համբավ ու անում է ձեր շրջապատով մարնած մեջ։ Եվ առասարը ձեզ ու ձեր շրջապատով ձեր միշտ ու կմոտենան նրանց ձեր բարեմաղթանքի ու շտարբարակի խոսել, ոխանցեք նա արձը կսապատել նրանց այլ մեր պաշակերով մեկ արմեն կմոտենան ու կասենք հավոր եկացեք հրմտի։ Ոտեմ է մեր պաշակերով շտարավորում մեր կավորի կավորի
którego anki fosy też wyrożyli na Zasadzę kinacji na marsz, pochada arca parfumem, bolu i kinacji. Sam kamunem młody krankum, a jestem sobie szat, minem tu, a mena badura, a jestem na skutę z nami. A mena lawe, nie pali, lecz a nie kinie. Nie norić, norić, norałem im sanik nerim, jak raz amadu cno, chumem, bolu, jak raz arte w kinacji. Ofi, a my sami nie kinie. Thank you.
Երևո երկապած ձեռնտատվությունների մասին, բայց իրականում մենք կարող ենք ձեր բոլոր բարեմաղթական ցանկությունները բաժակը բարձրացնել այս նորամսակ ծույլի համար մի քանի հոգու իրական առաջին քրսել դարձությունը ծրել կայով իրական ուշադրեք սերիալ վրա դիեգ շրջեն դարիջով ծուրերի դիստանս տեղերի սպասում հարաբերությունը ծրել մեկ ու մեկի քննենք այս սեղանի շուրջ դստասների սերիալի բարեկամներ մեր հրազատներ Ես կուզենամ այսպես անենք, եւ դուք եւ Ռուսաստանի ժամանած այդ բոլոր հյուրերը հիմա սկսեմ բողոքանակ դաբլավոսկի բոժը, հիմա բոլորը սկսեմ մեկ բարեմաղթանքի շնորհավորքի խոսել փոխանցենք դրանց, այդ հիմա միջ կարգով էի խանցենք. Я люблю. Горе счастье. Чтобы вы всегда себя замечали. И чтобы мы лечили в комнате. А вот и зарял кровь. Чтобы эти радости. Простите детей на нашу радость. На нашу радость. Чем больше, тем лучше. Понятно? Вот. Что еще хочу пожелать вам? Чтите своих родителей. Я не сомневался. Дай Бог вам всего возможного и возможного. Целую вас, мои молодые. Господа, вам огромное спасибо. Дорогой наш гость, как раз то, что совпадает, вы помните? То есть, уверен, что помните. В фильме был советский «Небесный север». Много что совпадает. Там был один фрагмент, когда... Нет, я... Речь идет о Ерван Дерлисовиче. Один человек, то фрагмент из фильма, потому там кто поднимает бокал, Ерван, как его звали, и говорит, ну что, солнце свои спускало лучи для этой любви, ну что, фиалка цвела для этой любви, и так далее, и так далее. Так что... Давайте вместе и очень бурно аплодируем нашу невесту из Севера. Отсюда можно тоже услышать пожелания в адрес наших молодоженов. Кто хочет? Дорогие молодожены, вы разная пара. Я рада присутствовать на этом празднике. Вы создали очень уютную, теплую, добрую атмосферу. И, наверное, я пожелаю вам банально счастья. Все гармонии друг с другом. Все, спасибо вам тоже огромное. Давайте, прежде всего, как мы понимаем наши бокалы за их любовь, давайте и молимся Господу Богу, чтобы они жили в любви, в гармонии. То, что самое важное и главное для нас, для всех, для вас, для каждого, для любого человека. Дорогая невеста, дорогой жених, просто наши пожелания от души, чтобы ваши жизни, дни вашей жизни были только чудесными и прекрасными. То, что дал вам Господь Бог, чтобы это было для вас не то, что прекрасно, это было лучше для всех и тем более для вас. Просто наши пожелания от души, от всего хорошего и всего лучшего вас. Я вашей любви понимаю наши бокалы, но повторяюсь, сперва и молимся Господу Богу, чтобы жили просто чудесно в семье, гармонии, любви за вас, за вашу любовь. Давайте аплодируем громче, они хотят купаться вашим аплодисментом нашим бокалам, вашим молодежам. Левия Кецеви, Армен, Кетапрекес, Волгер, Суетик, Ношер, Мясин, Друз, Гасы, Раздаст, Дарисьев, Աստեղ ձեր ուրից յուրականչի կողքով նսեք նաս բարեմաղթանք ընցանցություն ձեր ասին ու նամեջի, անգե
korrekt zählen möchte, ja, ich nenne mir dann gerade noch sagen, sondern ich gehe sie gerade mal los. Quizás, quizás, quizás. Estás bien.
Շարունակում ենք բարեմաղթել նորապսակներին ու կտրել գեղեցիկ ու բացահայտ շարք երաժշտությունը։
Поэтому, пожалуйста, мое желание, веселитесь, танцуйте, пойте, не знаю,
мое желание, чтобы этот день был просто замечательный и незабываемый для нас. Вы как раз причина этого. Вот, спасибо большое. Для вашего пожелания спасибо. И у меня есть предложение. Давайте сейчас попробуем менять рифмы, темпы. Курс вообще меняет, чтобы все было известно, не только известно, но чтобы все знали, видели зал и танцевали.